Ամեն մի կաթիլը խնայելու ենք, որովհետև սա ջուր է։ Փող է, փող է, փող։ Պարուսևակ համայնքի բնակիչների համար խմելու ջրի դիմաց խորանարդ մետրով վճարելը անսովոր երևույթ է, սակայն ուրախալի այնքանով, որ այսուհետև 24 ժամ ջուր են ունենալու։ Նախկինում յուրաքանչյուր ընտանիք տարվա կտրվածքով անկախ օգտագործած ջրի ծավալից վճարում էր մինչև 7000 դրամ։ Կիսակառույցու քայքայված ջրագծերի հետևանքով ջրի զգալի մասը կորչում էր։ Այնքան քիչ էր, որ չէր բավականացնում։ Մենք ասենք շենքերի մասը բացում էինք օրական, ասենք մի անգամ առավոտները, իբր երկու ժամ, բայց դա մի ժամ էլ չէր տևում, ամբողջ այդ կուտակված ջուրը բասեինում պրծնում էր։ Հիմի այդ բոլոր կորուստները վերացված է։ Վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամի և Վիվասել MTS-ի աջակցությամբ հնարավոր դարձավ գրեթե 100%-ով կրճատելու կորուստները։ Գյուղում կառուցվել է 1850 մետր երկարությամբ ջրագիծ, տեղադրվել է ջրաչափիչ 118 հանգույց։ Պայմանագրերը կնքելուց հետո, երբ որ արդեն ժողովուրդը կսկսեն վճարել, իրենց վրա զգալ, որ դա վճարով է, արդեն կսկսեն ավելի քիչ ջրաքանակ օգտագործել, ու տնտեսման հաշվին կդառնա 24 ժամյա։ Մեկ խորանարդ մետրի դիմաց համայնքապետարանը պատրաստվում է խորհրդանշական գումար գանձել 50 դրամ, այն էլ այն բանի համար, որ մարդիկ ջուրը խնայեն։ Տնտեսման հաշվին խմելու ջրով կապահովեն նաև հարևան Տիգրանաշեն համայնքին։ Մենք միշտ շարունակելու ենք ամեն տարի իրականացնել ծրագրեր, որտեղ հասցնենք խմելու ջուրը տարբեր գյուղերի և հատկապես համանամերձ գոտիներում գտնվող գյուղերը։ Մենք այսօր այս գյուղում Բարյուրսևակում ավարտում ենք 2015-ի ծրագրերը և միևնույն ադեն մեկնարկն ենք տնում, սկիզբն ենք տնում 2016 ծրագրերի։ Ջրամատակարարման բարելավման ուղված համատեղ նախագծի շրջանակում անցած տարվա ընթացքում շուրջօրյա ջրամատակարարման են ապահովել նաև Լոռու մարզի Չկալով Գեղարքունիքի, Ծովագյուղ և Սյունիքի Լոր համայնքները։ Համայնքային զարգացման ուղված համագործակցությունը կշարունակվի նաև 2016-ին։ Վահե Կոստանդյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։